Մաշտոցյան Մատենադարանի հրատարակչական բաժինը հիմնադրումից 2019-ից ի վեր տպագրել է շուրջ 50 գիրք։ Այս սանկում ընդգրկված են Մատենադարանի գիտաշխատողների արժեքավոր ուսումնասիրությունները նվիրված հայագիտությանը, առանձին աշխատանքներ միջնադարագիտության մասին, նաև բանբեր Մատենադարանի հանդեսի հատորները, բնագրեր, ձեռագրացուցակներ, որոնք ներկայացնում են պատմագիտության, աստվածաբանության, արվեստաբանության, տոմարագիտության, իրավունքի և տնտեսության բնագավառները։ Հաշվի առնելով հրատարակչական գործնեության այս ընթացքը, Մատենադարանի տնօրեն Արամ Խզմալյանի նախաձեռնությամբ հրատարակչական բաժինը վերակազմավորվեց առանձին հրատարակչության, նպատակներ զարգացնել համագործակցությունը միջազգային գիտական և թանգարանային հրատարակչությունների հետ։ Այս քայլը նպատակ ունի ավելի մասշտաբային ներկայացնելու Մատենադարանը, մասնակցելով գիտական գրական փառատոների։ Զուգահեռ աշխատում են գիտական երկու ամսագրերը՝ բանբեր Մատենադարանի հանդեսն ու անգլալեզու Մատենադարանը ընդգրկել միջազգային գիտական շտեմարաներում։ Բանբերի խմբագրակազմը ընդգրկում է հայ և օտարազգի միջնադարը ուսումնասիրողների գործերը։ Բոլոր հրատարակված աշխատանքները ներկայացվում են նաև էլեկտրոնային։ Մասնագետները ամբողջ աշխարհից հնարավորություն ունեն անվճար օգտվել հարուստ շտեմարանից։ Մեզ կարող է հաճախ թվալ, որ Մատենադարանը այն վայրն է, որը ծանոթ է բոլորին, այստեղ պահվող արժեքները, դրան ստեղծման պատմությունը և այն հայտնի է բոլորին, բայց իրականում այդպես չէ և կա վերստին այս ամեն ինչը հատկապես մատչելի լեզվով բարձր հրատարակչական որակով, տպագրական որակով նաև ներկայացնելու անհրաժեշտություն։ Մատենադարանի հրատարակչությունը նախկինում հրատարակում էր գիտական և թանգարանային գրքեր, հիմա մշակում են նոր ծրագիր՝ հրատարակել առավել մատչելի գործեր, հասանելի նաև դպրոցականերին։ Հրատարակչությունը աշխատում է բոլոր բաժիների, թանգարանի հետ։ Բոլոր նյութերը ձևավորում են, սրբագրում, ուղարկում տպագրության։ Գիտաշխատողները ներկայացնում են իրենց ուսումնասիրությունները, որոնք հաստատում է գիտական խորհուրդը և տպագրում։ Առանձին տպարան դեռևս չունեն, գործակցում են այլ կառույցների հետ։ Զարգացրել ենք համագործակցությունը հայաստանյան հայագիտական գրականություն հրատարակող հրատարակչությունների հետ, նույնիսկ այդպիսի մի հայագիտական գրքի փառատոն ենք նախաձեռնել, որը տարբեր պատճառներով իրականություն չդարձավ, մեզնից անկախ պատճառներով, բայց կարծում ենք մոտ տարիներին գուցե այս տարի կկարողանանք կազմակերպել։ 2023-ին հրատարակել են 10 գիրք, ներառելով հետազոտությունների լայն աշխարհագրություն։ Անցած տարի ՅՈՒՆԵՍԿՕ-ի մակարդակով հիշատակվեց ներսես շնորհալու մահվան 850-ամյա տարելիցը։ Մատենագիրք հայոցը նվիրված հայրապետին Մատենադարանի հրատարակչության կարևոր ձեռքբերումներից է։ Այս տարի նույնպես նախատեսել են ուսումնասիրություններ նվիրված էպոսին, հայ-քրդական, հայ-իրանական կապերին և ոչ միայն։ Աշխատություններից շատերը արդեն էջադրման փուլում են։ Վահե Դավթյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։